Gyurgyan Cascat, tsankatsats hamematutsum mer oktine. Շնորհակալություն, հարցս ուղղում եմ կառավարությանը, հարգելի գործընկերներ, շատ մեր հայրենակիցներ, ովքեր զբաղվում են գյուղատնտեսությամբ, անհանգստություն են հայտնել գյուղատնտեսական ապահովագրության վերաբերյալ, որ արդեն ժամանակն է վաղուց կամ անցել է ժամանակը գյուղատնտեսական ապահովագրության ծառայություններից օգտվելու համար եւ մենք մեծ աշխատանք ենք կատարել, որպեսզի մեր քաղաքացիները, ովքեր զբաղվում են գյուղատնտեսությամբ, օգտվեն այս ծառայություններից. Հիմա չեն կարողանում օգտվել, որովհետև ինչ-որ մի բան փոխվել է եւ այլևս գյուղատնտեսական ապահովագրությունը այս պահին չկա։ Եթե կարող եք որևէ կերպ պատասխանել, որովհետև բազմաթիվ անհանգստություններ կան դրա հետ կապված, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիգին Դավան, հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, համեցեք պարոն փոխվարչապետ։ Շնորհակալություն Տիգին Դավան, հարցի համար։ Գիտեք, որ գյուղատնտեսական ապահովագրությունը Հայաստանի Հանրապետությունում համեմատաբար երիտասարդ ինստիտուտ է և չափազանց կարևոր, այսինքն կառավարությունը վերջին տարիների ընթացքում մեծ ջանք է գործադրել, որպեսզի այդ համակարգը կայանա և գյուղացիների ռիսկերը լինեն կառավարելի, կարողանան գյուղացիական տնտեսությունները իրենց նախընտրած մշակաբույսերը կամ համապատասխան գործնություն իրականացնել եւ վերջին տարիներին կար որոշակի դրական առաջընթաց։ Կառավարությունը իրականացնում էր նաեւ նպատակային աջակցության ծրագիր, մեծ չափով համաֆինանսավորում էր այն ապահովագրավճարները, որոնք գյուղացիական տնտեսությունների կողմից գործնության տեսակի կախված ենթակայային վճարման, նաեւ ծածկույթներ է ապես ընդլայնվել եւ մշակաբույսերի տեսակները եւ ռիսկերի պսակները տարիների ընթացքում ունեին համապատասխան փոփոխություն, ավելի ընդարձակ ծառայությունների մատուցման եղանակով, սակայն 2022-2023 թվականների ընթացքում նկատվել են երևույթներ, որոնք որ բացասաբար են ազդում այդ ոլորտում ծառայությունների մատուցողների վրա, եւ դրանք իհարկե որոշ շափով կապված են նաեւ այն բնական երևույթներից, որոնք որ եւի երկար ժամանակահատվածում կարող էին հարթվել, բայց կարճ ժամկետում ապահովագրող կազմակերպությունների տեսանկյունից ներկայացնում են որոշակի ռիսկեր, արդյունքը նաև որ այդ կազմակերպությունները ապահովագրավճարներից հավաքել են այնպես ավելի քիչ գումարներ, քան վերապահովագրության պայմանագրերով ենթակա եղել հատուցման։ Իհարկե, պայմանագրով նախատեսված կարգով այդ հատուցումները տեղի են ունեցել, բայց այն վերապահովագրող կազմակերպությունը, որ շվեյցարական է եւ աշխատում է հայաստանյան ապահովագրական կազմակերպությունների հետ, ինչ որ պահի նպատակահարմար չի համարել իր վերապահովագրական ծառայությունների մատուցումը։ Էկոնոմիկայի նախարարությունը վերջին տարվա ընթացքում փորձում է լուծումներ գտնել, մենք կարծում ենք, որ կգտնի վերջում այնպիսի լուծում, որը նման իրավիճակի համար ելք է իրավիճակից։ Իհարկե, առաջին ամենա ճիշտ եղանակը կլինի նա, որ գտնենք այն վերապահովագրող կազմակերպություններին, որոնք որ նպատակահարմար կամ տնտեսապես նաև շահավետ կհամարեն վերապահովագրական կազմակերպությունների հետ այդ նոր զգացող ուղղությունը առաջ տանելու համար, մենք մեր հերթին կառավարությունում չենք բացառում, որ լրացուցիչ աջակցող միջոցառումներ կնախացնենք, որպեսզի դա տեղի ունենա։ Եկեք ես ավելի կոնկրետ պատասխան չտամ, որովհետև դա արդեն մասնագիտական որոշակի մանրամասներ է պահանջում, որոնց գուցե լիարժեք չեմ տիրապետում, բայց հիմնական ուղղությունը սա է։ Մենք հուսով ենք, որ լրացուցիչ խթանների միջոցով կամ լրացուցիչ աջակցության ծրագրերի միջոցով պետք է այնպիսի միջավայր ստեղծենք, որ և ապահովագրական և վերապահովագրական կազմակերպությունների համար շահավետ լինի այդ գործունեության հետագա ընդլայնումը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես որպես վերջաբան մի հարցել տամ ամփոփեք նաև դա, կան նաև դժգոհություններ ոչ պետական ծրագրերի փոխհատուցումներից, որ ինտենսիվ այգիներ եւ նմանատիպ այլ ծրագրերի փոխհատուցումները չեն ստանում գյուղացիները, դրա վերաբերյալ դուք ինչ տեղեկատվություն ունեք? Ես հասկանում եմ, որ հարցերի ուղղված է էկոնոմիկայի նախարարին, եւ եթե ձեր պատասխանները այնքան էլ գոհացուցիչ չլինեն,
parze vor guce inch vor mi ban duc bat tohnec, ies ai te hântiș ce am testum, sa ca în mes dimume nazmativ harțelov, pan Khachatyan, e cu zenei imanal, te de lait capfat, inch pisi, mătkerkan, e inch pe spitilini, ai harțiluțum, și noi acaluțum. Ես հուսով եմ, որ շատ շուտով էկոնոմիկայի նախարարությունը կթարմացնի իր այն մոտեցումները, որոնք նման ծրագրերի նկատմամբ պետք է լինեն կառավարության քաղաքականության դրսևորում։ Մեր քաղաքականությունն այն է, որ բոլոր նորարարական տեխնոլոգիաները գյուղատուն տեսությունում պետք է շարունակվեն, պետք է դրանց կիրառությունը խորացվի և մեր աջակցության գործիքները պետք է լինեն ավելի հասարակական և գործում։ Կոնկրետ նման իրավիճակում, որ դուք եք նշում, որ առանձին ծրագրեր կան, որտեղ փոխհատուցման համար նախապես սահմանված մեխանիզմերի գծով որոշակի դանդաղումներ կամ ուշացումներ կան, սա հավանական է, որ ունի օբյեկտիվ պատճառներ, մենք այդ բոլոր պատճառները նաև հուսով եմ եկող շաբաթվան Պապրանիդ կշարունակեն քննարկել և կարճ ժամանակից ազգային ժողովի կան արդեն կոնկրետ մեկնաբանություններով և պարզաբանումներով։ Շնորհակալ եմ։